Այս քաղաքում հավաքվել են ու ապրում են ամենատարբեր մարդիկ աշխարհում ու սիրում են։ Այս քաղաքում նույնիսկ պարզ ու մաքուր իրար ատում են ու ասում են մազալու է։ Այս քաղաքում նույնիսկ բամբասանք անելուց հավաքվում են լուրջ դեմքեր, մտածում են, բայց հակառակ կողմից որ նայես, ուշադրություն չդարձնես, կտեսնես, տանես ու երկար չմտածես, թե չէ հաստատ կցնցես ու բոլորին կասես սիրում ես։ Երևանը համար մեկ քաղաքն է աշխարհում։ Երևան, միշտ կապրես դու իմ սրտում։ Երևանը համար մեկ քաղաքն է աշխարհում։ Երևան, միշտ կապրես դու իմ սրտում։ Մամուլ, ի՞նչ ա եղել։ Մամուլ, ի՞նչ ա եղել։ Լորիս, արի ստե խլը։ Ի՞նչ ա եղել։ Է, դու ինձ պիտի բացատրես ինչ ա եղել, այ սողոն։ Էս ի՞նչ ա մամայի վիճակը։ Բայց ես ի՞նչ եմ արել։ Ես իմ համար բալկոնում կանգնած աղոնիկներին էի կերակրում։ Բա, тоже мне։ Մեկն էլի քեզ կերակրի, այ սոված։ Հենց հիմա ասում ես մամայի հետ ինչ ա եղել, թե չէ մամայի ոտների տակ քեզ մատաղ եմ անելու։ Շուտ արա։ Ես էլ չգիտեմ ինչ ասեմ, որ հավատաս։ Մամ ջան, ի՞նչ ա եղել, ասա, մի բան խոսա։ Գլուխս ա ցավում։ Տեսնում ես, Լարիս, իսկ դու ինձ իզուր տեղը նվաստացրեցիր, պախարակեցիր, զազրախոսեցիր և կտանքների ենթարկեցիր։ Բա ես դրան էի արժանի։ Լսի, Լորիս, ես կարող ա իրազիդ Ալետ Բարսեղյանին ես տեսել, ես ինչ բառեր ես օգտագործում։ Չէ, ուղղակի չգիտեմ, էլ ինչի լեզվով քեզ բացատրեմ, որ ես անմեղ եմ, անմեղ։ Լավ, դու արդեն ինձ զզվացրեցիր։ Մի հատ давай, брысь отсюда։ Давай, աչքիս էլ չերևաց, շուտ արա։ Լարիս, Լարիս։ Սրան նայեք։ Լաուրա, մի հատ իջի տատիկի համար գլխացավի դեղ առ արի։ Հեսա կբերի, մամ։ Այ քեզ բան, սաղ աշխարհի գլխին ես եմ սարքում, հմի էլ իմ գլխին սարքեմ։ Իմ համար անշառ ապրում էի, ինչ էս պարավը եկավ կպավ։ Նա, վլա տենանք ինչ կա, չկա։ Յա, էս ինչ կպնել ա կպնում։ Ալո, քաղմասից ա, Լորիսն ա։ Մեր դեմի շենքում լևի լուս են քաշում։ Շուտ դրանց դեմը առեք, թե չէ որ դեռ շարունակվի, ծառերն էլ կկտրեն, կվառեն։ Խնդրեմ, խնդրեմ։ Այ ապրես, Լաուրի ջան, ապրես, ցավ ա տալու։ Օֆ, այ։ Օֆ, այ։ Լավորիկ ջան, այսօր առավոտվանից գլուխս տրաքում էր։ Էսի հաստատ էն մեր հարևան Կիմայի աշկն ա։ Դրա համար նայ ինչ ես անում։ Էս թուղթուգինը վերցրու, իջի ներքև, էդ Կիմայից բրդերն ա փռած։ Մուղ ա մուղ կողքով անցնելուց քսի բրդերի մեջ անց, եղավ։ Եղավ, տատ ջան։ Всё։ Մեկ էլ հետդ գալուց անպայման յոթը գույնի թել բեր, մի հատ հավի ոտ, մի հատ էլ ծտի գլուխ։ Պատժիրալ ես, լրիվ պրծել է, այդ վերջինը տվեցի։ Շուտ արա, շուտ արա։ Շուտ արա։ Այս գլխացավս լավ ացել թողեց։ Տաճատ! Տաճատ! Այ տղա, Տաճատ! Չհասկացա։ Դու իմ անունը չես հիշում։ Լորիս ջան, ցավդ տանեմ։ Խելք ա մնացել, որ հիշեմ կասեմ էլի։ Լավ, ասա, ի՞նչ ա եղել։ Տաճատ ջան, դուրսը հեսա կարող ա անձրև գա։ Լվացքը հավաքի վրա ինչ կա, հա։ Բայց ո՞ւր ա անդե լվացքը։ Վայ, ոնց էի մոռացել։ Լվացքը չեմ արել։ Տաճատ ջան, որ խցեմ մի հատ լվացք կանես։ Լսի, այ էսօր էգուց դու ինձ կարող ես ինֆարկտի հասցնես։ Լորիս ջան, ուր պետք է, այնտեղ էլ կհասցնեմ։ Թող ին մուննատ։ Մամա, մի հատ հարգի, հա, էդ լացելդ։ Լացելու ժամանակը չի։ Ի՞նչ ա եղել, Արիս։ Լորիս, էս ինչ թարցություններ եկավ կպավ ինձ։ Էն իմ սալոնը կա, բերե հենց իմ սալոնի կողքը մի հատ ուրիշ սալոն են սարքել։ Ուրեմն ես Լարիսը չլնեմ, եթե իմ սալոնը դրանց սալոնից լավը չլնի։ Բա ես դրանց հերը թաղեմ։ Հլա ասա ինչ ա պետք, ինչքան ա պետք։ Դե մամուլ, որ մի 5000 դոլար փող ունենայինք, հաստատ ես կարար ընտիրագույն ռեմոնտ անեի իմ սալոնը։ Բա էլ ո՞ւմ եք սպասում։ Լավ որ եք, կամերը բել։ Լորիս, պատրաստ ես։ Մամա, պատրաստ ես։ Записи միացրու, Լորիս։ Բարև, Արուսյակ ջան։ Ո՞նց ես, քույրիկս։ Մենք բոլորս ձեզ շատ բարևում ենք, մաման էլ ա բարևում, Ջոնիկին էլ ենք բարևում, հա։ Մենք Ախր մենք ոնց պիտի լինենք, քույրիկ ջան։ Լորիսս 15 տեղ աշխատում ա, օրը 35 ժամ։ Հազիվ հացի փող ա կարում վաստակի։ Մաման էլ էդ ամեն ինչը տեսնելով ուզում ա Լորիսին օգնած լինի։ Ինքն էլ ա ուզում գնա գործի ընդունվի, բայց ուր գնում ա, ասում է, որ պահանջվում են մենակ բարետես արտաքինով աղջիկներ։ Այ քեզի բան։ Հիմա մեզ 5050 դոլար փող ա պետք, քույրիկ ջան։ 5000-ը բարետեսի համար, 50 դոլարն էլ աղջկա համար։ Մարուսյակ ջան, մի խոսքով մեր ստամոքսը քո ձեռքերում ա, փրկի մեզ, ցավդ տանեմ։ Անջատի, Լորիս, Լորիս, շատ արագ ես կասետը տանում ես աերոպորտ, տալիս ես լյոտչիկին, որ շատ շուտ հասցնի Ամերիկա։ Հասկացա՞ր։ Ա, Լորիս, ուղղակի մազերս սանրեմ ու պոկվեմ։ Արա, դե մարդը ասում է, ժամանակ չկա, ասում է, սանում եմ, ա, դե, բարի, էլի, ա։ Էս մաման էր։ Խաչղոս։ Բոյով, հեսա այն Կատյան, որ եկավ, տեսավ պատը քանդած չի, էլի շուխուր ալնելու։ Լավ, էլի արա, սպանիր քո պանիկայով, արա, խոչոց, ոնց որ Պանիկովսկին էլ ես դու։ Պատը մինչև իրիկուն քանդած ա, ես քեզ բան եմ ասում։ Արա, ոնց կարա մինչև իրիկուն քանդած լինի, էդի մինիմում մի 3 օրվա գործ ա, արա։ Քեր կռազգան մինչև իրիկուն քանդած ա։ Քեր կռազգան քանդած չի, քեր։ Էս ինչերով եք զբաղվում, փոխանակ պատը քանդեք։ Ինչերով ուզում ենք, զբաղվում ենք։ Ինչպես թե։ Էդպես թե, իսկ պատը երբ կքանդեք, կքանդեք։ Հոսանքը ինչի՞ ա 200 000 դրամ բռնել։ Որտեւ Լևի լույս ենք քաշել հարևանի տուն ու դրանով փող ենք աշխատում։ Ինչպես թե։ Եկեք, դուք արդեն կրկնվում եք։ Повторяю для особо тупых, էդպես թե։ Լավ, կտեսնենք։ Մի րոպե։ Դե ո՞վ է զանգում։ Մուշեղին է զանգում։ Հələ դու, դու ասեմ, դու, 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 դու։ Ալո, Մուշո, ավելի ճիշտ Մուշեղիկ։ Արի այ տղա, արի, արի, քեզ ենք սպասում։ Պատի մոտ կայնած քեզ ենք սպասում։ Ով որ չգա ամոթ։ Ոճուշն էլ քո այ տղա։ Բոյով, աղմի ինչ պտի անենք։ Ինչ պտի անենք, խոճոճ, էլի սկսավ պանիկան արա։ Կայնում ենք պատի մոտ, Մուշոն գալիս է, խփում է, ուխոտ ենք անում, խփում է, ուխոտ ենք անում։ Ու ստացվում է նենց, որ պատը քանդում ենք ոչ թե մենք, այլ Մուշոն, ապե։ Ով որ չհասցնենք արա։ Օխ, օխ, օխ։ Տեսար, ապե, որ ասին պատը կքանդենք։ Քեզ ինչ կա, բոյով դու կոլոտ ես, հա ուխոտ արիր։ Ես մի հատ չեմ հասցրել ուխոտ անեմ։ Ապե, էդ ինձի вообще չի հետաքրքրում։ Պատը քանդած ա, գրազս տանամ։ Բայց դու ինչ դաժան գյադա ես արա։ Ինչ ասեմ, արա։ Արա, Հաբիտ, հələ լսի ինչ են գրում։ Արա, էն դերասան Ժան Մարեն կա։ Արա, ասում ա, էսի մի հատ կինոյի մեջ ա խաղացե, աղջկա դեր ա խաղացե։ Ու դրանից հետո դարձել ա համասեռամոլ։ Էդի ո՞րն ա, Նահապետ։ Համասեռամոլ է։ Հա։ Ոնց։ Հաբետ, համասեռամոլ է, էդի։ Գալը բոյերը, գալը բոյերը, գալը բոյերը։ Արա, ես գիտեմ, արա, աշխարհը երբ ա փլվելու, արա։ Երբ որ, արա, սես գալը բոներով լցվի, արա, էս երկրագունդը, արա, պրծնենք, արա։ Արա, մեր հերը Նահապետ, արա, մի հատ լավ խոսք ուներ, արա։ Ասում էր, կնիկը պտի տղամարդ ըլնի։ Արա, բայց տղամարդը պտի կնիկ չըլնի։ Ճիշտ էր ասում։ Տղամարդ կնիկ էր մեր տատը, Արսեն ջան, տատը տղամարդ կնիկ էր։ Ոնց։ Փաստորեն տատին տղամարդ ա եղել։ Արա, այ ուռո գլուխ, տատդ էնքան տղամարդ կնիկ ա եղել, որ հիշում եմ, որ մի անգամ եկել էր Հաբետ քաղաք, Երևան էր եկել։ Արա, քաղաքի սաղ սիրուն աղջկեքը խփնվել էին տատուդ վրա։ Այժմ մի անգամ էլ հիշում եմ, որ տատդ մի երկու հոգու կպցրել էր, տարե պշտե-մշտել էր։ Արա, տատդ էնքան տղամարդ կնիկ ա եղել, որ աչքերի մեջ ոչ ոք չէր կարում նայել։ Ինչի՞ պա։ Որտե՞ղ, արա, տատուդ ունքերը էնքան երկար էր, որ սաղ աչքերը ծածկում էր, արա։ Ո՞վ ռիսկ կաներ տատուդ աչքերի մեջ նայել, արա։ Բարև ձեզ։ Վայ, привет։ Բարև, տղա ջան։ Պապ, ծանոթացեք, ընկերս ա, Լյոխան։ Շատ հաճելի է։ Բա, անունդ ի՞նչ ա, տղա ջան։ Լյոխա։ Հրայ ախմախ լագոտ։ Էդի, հասկացանք, որ լոխ ես։ Ասում ենք, անունդ ի՞նչ ա։ Հոպար։ Իր անունը Ալյոշա է, ուղղակի Լյոխա ենք ասում, վայ։ Բա, շուտ ասա, տղա ջան, մենք էլ քեզ մուֆթա տեղը դռաս անենք։ Ոչինչ։ Պապ, դե մենք գնանք, ես ու Լյոխան վրազ ենք, էլի, տեղ պետք ա գնանք։ Ո՞ւր եք եթեմ, արա։ Պապ, վրազ ենք, էլի։ Արա, հազիվ չորս հոգի դզվել ենք, արա։ Էլ եք բլոտ հաղանք։ Պապ, չէ, էլի, ուղղակի վրազ ենք, շատ վրազ ենք։ Արա, ինչ վրազ, արա։ Բլոտից կարևոր գործ կա էս աշխարհում։ Շն բլոտ ենք հաղում։ Նահապետ, գնա քարտերը բեր։ Էսա մի հատ ձեզ ասեմ։ Հելե, հելե։ Իշխանությանը գյուտական։ Ինչի վրա ենք խաղում, այ ախմախ լագոտներ։ Ինչի վրա պետք է խաղանք, պարզ չի, տրուսիկները լվալու վրա ենք խաղում։ Ես ավելի լավ բան եմ առաջարկում, եկեք հանվելու վրա խաղանք։ Ես վախցնում ես, արա։ Արա, անես կչպլախցնենք ձեզի, արա, կմոռանաք, արա, ուր եք, ինչ եք, ինչի մարա։ Այ օրրու գլուխներ, արա, ամեն կյադա գյուտի հետ պտի չխաղաս էլի բլոդը։ Խաչը 8։ Խաչը 8, հա։ Ղարին։ Ես լավ եմ։ Առաջի տակը տակ չի, չէ՞։ Քյափը կապուտ։ Հեսա տեսեք ոնց ենք ձեզի կապուտ անում։ Կապուտ եք ելնելու։ Մենք սենց թենենց կապույտ ենք։ Սկսե։ Էս իշմար ես տալի։ Արա, իշմար տալ չկա։ Կամ ընկերոջս ինչի ես իշմար տալի։ Ընկերոջդ տուր իշմար։ Արա, նահապետ, ասի թող էդ գյադեկին գյուլլեմ չթողիր։ Հապետ, իմանում ես մենք ինչի կռվեցինք, որտեւ մենք իշմարներով չենք խաղում, իսկ էդ գյադեկը իշմարներով էին խաղում։ Մենք պետք է իշմարներ սովորենք։ Նայ, էսի ղարի տուզն ա, նայ։ Էսի քյապի կարոլն ա, նայ։ Բա, նահապետ, սրտի վալեդը ո՞րն ա։ Այ ո՞րն ա, այս ա սրտի վալեդը։ Հա, հասկացա։ Եկել ենք փորձենք։ Քելե։ Տեսար ինչ թասիբով պապա ունես։ Հենց իմացավ Պուզոյաններ դաչա են տեղափոխվել, մեզ էլ ստեղ բերեց։ Մամ, հետաքրքիր ա։ Եթե Պուզոյանը գլուխը պատին տա, պապան էլ պիտի գլուխը պատին տա։ Էդ ո՞նց ես խոսում հորդ մասին։ Չես ամաչում։ Պատով պտի տա, բա ինչ պտի անի։ Լավ, մի հարց տամ։ Ապառիկը ի՞նչ ա։ Ապառիկը, գիտե է։ Խելք եք թողնում, որ մարդ բան հիշի։ Յա, ընտրողներ, բալուս։ Ո՞նց եք հարմարվել մեր թազա դաչային։ Շատ լավ, ամեն ինչ արտակարգ ա։ Պրոստ էդ լիֆտը ոչ վերև ա բարձրանում, ոչ ներքև ա իջնում։ Արա, ընտրարշավի դու լրիվ ցնդել ես։ Արա, էսի մի հարգանի դաչա, ինչ վերև ներքև։ Մեր լիֆտը մենակ աջ ու ձախ ա եթում։ Կուխնից կուխնի, զուգարանից զուգարան, մեկ-մեկ զուգարանից կուխնի, բա, վերև ներքև։ Պապ, քեզ մի հարց տամ էլի։ Հələ ասա, Մոնիկա։ Ապառիկը ի՞նչ ա։ Ինչը։ Ապառիկը։ Ապառիկը։ Ապառիկ։ Ապառիկ։ Արա, լեզվիս ծերին ա, գիտես։ Հələ բան արա, հələ մի հատ նախադասության մեջ ասա ասեմ։ Դե, մեր կուրսի աղջիկներից մեկը ուզում էր ապառիկով հեռախոս վերցնել։ Իա։ Արա, հիշեցի, այ ցավը տանեմ։ Լսի, ներկա, անցյալ, ապառիկ։ Էդ էս բաներ ա։ Արա, դե սովորի խո գյոռս չեմ տալիս, որ տվել եմ կմտնես էն կամինի մեջ, արա։ Վա, ես քո բարձրագույն ավարտ խելքին մեռնեմ։ Ես քո ցավը տանեմ։ Հələ լսեք, բա մեր ջահելներն ուր են։ Բակում են։ Բակում ինչ են անում, նստած են։ Հələ եկեք եթանք տենանք։ Հələ կաված եթանք տենանք, հələ զգուշ խոհեք։ Ալա սրանց նայեք։ Ալա նայ ոնց են սիրահարված դեմքերով իրար նայում։ Լավ, եկեք անցնենք տուն, երեխեքին չխանգարենք։ Շահեն ջան, ախր դաչա ենք եկել, ինչի ես սենց հագնվել, շորտիկներդ հագի էլի։ Արեք անցնենք տուն, ես գնամ փոխվեմ կամ դուք անցեք, ես փոխվեմ։ Հələ անցի, անցի, անցի։ Հոп, թարթիր ընկեր։ 500 դոլար մյուս շաբաթ ստանամ։ Է, վրսը մորս արը։ Լավ, ինչ ես մանթոն գնում, այ ախպեր, դու կնիկ չես։ Քեր, քել եթանք բասեյն մատ լողնամ։ Քել մյուս անգամ գիտես ինչ աղանք։ Հա։ Ով երկար կթքի։ Հա, էլի գոնե տենց։ Քել ախպեր։ Այ, սենց արդեն ընձի բեսամ լավ եմ զգում։ Հա, Արթուրիկ ջան։ Էսա եկա։ Ասա, Արթուրիկ։ Բա, էսի բասեյնա, չէ՞։ Բասեյնա, բա ի՞նչ ա։ Բա, բայց բասեյնը դուրսը, չէ՞։ Յա, դուրսն էր, բայց դե երեկ անձրև էր գալի, ասի բերին ներս։ Այսօր եղանակը լավ ա, հեսա կասեմ, կհանեն կդնեն դուրս։ Հա, էլի դուրսը լավ ա, էլի, պա։ Արթուրիկ, հա։ Բա էն կնիկը դուր ա։ Եկավ ստե լողցավ, ինչ-որ սովածացավ, բան ասեց, գնամ մի կտոր հաց ուտեմ։ Յա, արա կանգնած, ես էլ եմ սոված, ապեր, փորիցս 52-ի ԱՏՍ-ի ձենն ա գալի։ Արի, եթանք մի կտոր էլ մեկ մի բան ուտենք։ Արի։ Վարսիկ, Վարսիկ, մի բան գցեիր վրեդ։ Խի՞։ Համ դու չես մրսի, համ էլ մենք հաց կուտենք հանգիստ։ Ես էլ չեմ ուզում։ Ես էլ աշկիս արա, ո՞րս արա, սուտ արա։